Սիրելի հայրենակիցներ եւ գործընկերներ, մի անգամից ասեմ, որ երկար խոսելու նպատակադրում չունեմ, իմաստ չեմ տեսնում, որտեվ մի տեսակ այս օրերին բառերը շատ են, ես գործերին եմ ավելի շատ հավատում, բայց մի քանի հարցեր հնչեցին, որոնք պատասխաններ չունեցան։ Ես սկսեմ հարցերից եւ վերջից Տիկին Բաթոյան անդրադառնամ ձեր հատկապես երկու հարցին։ Դուք ասացիք, որ մենք գրեթե մեզ մեղադրում եք այն բանում, որ մենք տեսնում ենք միայն մեր թիմակիցների իրավունքները եւ պաշտպանում ենք, հակված ենք պաշտպանելու նրանց իրավունքները։ Բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել, ընդ որում մենք իրար շատ վաղուց ենք ճանաչում, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ անցյալ գումարման ընթացքում եւ հատկապես քաղաքական մեծամասնության աջակցությամբ մի նախագիծ ընդունվեց, իմ հեղինակած նախագիծը, այո, անկախ մարմիններում կանանց քվոտայի մասին էր եւ դա ՀՌՀ-ում այս նախագծից օգտվել է այսօր ձեր քաղաքական թիմը եւ այնտեղ եթե երկու կին այսօր կան եւ առաջադրվել է քաղաքական մեծամասնության կողմից, ասեմ, որ այդ բանալին իմ շնորհիվ կներեք մեծամտություն թող չհնչի, բայց այդ բանալին իմ օրենսդրական նախաձեռնությամբ լուծվել եւ խոսել, որ միայն սեփական թիմակիցների իրավունքներն են մեր կամ իմ ուշադրության կենտրոնում, այնքանն էլ ճիշտ չի։ Երկրորդ հարցը, որ թե դուք բարձրացրիք եւ թե Տիկին Ղազարյանն ալխաս, այո, քաղաքական բանտարկյալների մասին ասում եք թվեք գետ մեկ կազմակերպություն, որը քաղաքական բանտարկյալ է ճանաչել որևէ մեկին Հայաստանում եւ ես ասեմ, որ ունեմ այո փաստ եւ դա շատ վաղուց է պիտի որ կարծում եմ դուք էլ իմանայիք, որ Եվրոպայի ժողովրդավարական ԵԺԿ-ն, որի անդամության հայտ է ներկայացնել։ Մի վարքյան, մի ընդհատեք խնդրում եմ։ ԵԺԿ-ն, կառույց կամ կազմակերպություն, Եվրոպայի ԵԺԿ-ն, որի անդամության հայտ է ներկայացրել նաև քաղաքացիական պայմանագիրը, ընդունել է բանաձև 2023 թվականին, որը վերաբերում է Արևելյան Եվրոպայում քաղբանտարկյալներին եւ այդ ռեզոլյուցիայում ուրեմն Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը ճանաչվել է քաղբանտարկյալ։ Հետագայում կարծեմ 2023-ի վերջին թե 24-ի սկզբին կենտրոնամետ դեմոկրատների կոալիցիան եւս եվրոպական ուրեմն քաղաքական ուժը եւս ճանաչեց Աշոտյանին որպես քաղբանտարկյալ։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ մեկ այլ հարցի ՀԿ սեկտորի հետ առնչված կարծեմ Մարփի Դավյանի խոսքում էր եւ ինձանից մի ցիտատ կար, այո, ես նույնիսկ ձեզանից ոմանց հետ ժամանակին դա ասում եմ 2000-ականներին շատ ակտիվ ներգրաված եմ եղել քաղաքական գործունեության մեջ եւ ներառականությունը գնահատել եմ ՀԿ սեկտորի եւ թե կանաչների, թե թրջկանի, ջրվեժի, չգիտեմ, մաշտոցի պուրակի եւ այլը շատեր ինձ պետք է այդտեղից հիշեն եւ ես հավատացել եմ քաղաքասարակության սեկտորի ուժին, բայց այս օրերին ես բացառիկ սելեկտիվություն եմ տեսնում նրանց գործունեության մեջ եւ ես իրավունք ունեի դատողություն անել, որ իրենցից շատերը պարզվեց նաեւ այս ես չեմ թաքցնում այդ բառը օգտագործել եմ, որ ըստ էության նաեւ փաստորեն վարձկաներ էին, որովհետեւ հավասարատեսություն չեն պահում։ Եվ երբ որ այսօր մեր նախկին գործընկեր իսկ իմ համար նաեւ ընկերուհի Արեգնազ Մանուկյանը միջին ծանրության հանցանքի համար գտնվում է քրեակատարողական վայրում, որի նույնիսկ падգամավորների մուտքն է արգելված, ել չեմ խոսում ընտանիքի անդամների եւ անչափահաս զավակի մասին, եւ այս արդիվ մարդու իրավունքների տասնյակ, ուրեմն այսպես ասած, մանդատ ունեցող ՀԿ սեկտորի կազմակերպություններ լռում են, ես իրավունք ունեմ այդ եզրակացությունը կամ դատողությունը անել։ Մյուս խնդիրը, որին կարծում եմ ես չանդրադարձա անարդարացիորեն եւ ինձ մեղավոր եմ համարում, դա բանակում տիրող մթնոլորտն է եւ միայն խաղաղ պայմաններում մեկ տարվա մեջ մենք ունեցել ենք 13 զոհ։ Սա շատ ցավալի, սա ողբերգական, սա անթույլատրելի ուրեմն ցուցանիշ է, նույնիսկ ցուցանիշ բառը բարոյական չեմ համարում այս կոնտեքստում ասել փաստ է եւ ես կարծում եմ, որ մենք պիտի նաեւ հետագայում նույնիսկ եթե չեմ լինի հանձնաժողովի նախագահ, դա էական չի, մենք պիտի մեր հասարակությունը եւ քաղաքական դաշտը քննարկի բանակում օմբուդսմենի ինստիտուտի ուրեմն ներգրավման ուղղությամբ։ Մյուս խնդիրը, որին ես ուզում եմ անդրադառնալ, շատ է այստեղ շահարկվել դրոշ այրելու, այսպես ցավալի են տանում ոմանք դրոշ այրելը։ Ասեմ, որ դրոշ այրելը քաղաքական եւ քաղաքացիական դիրքորոշման նշան է, քաղաքական պայքարի ձև, խնդրում եմ լռություն, պարոն Ռոբինյան, դա լուծում աղմուկա չեմ կենտրոնանում,
Ինչ վերաբերում է դրոշ այրելուն, սա քաղաքական եւ քաղաքացիական դիրքորոշման եւ պայքարի ձև է, նույնիսկ հիշեցնեմ, որ կարծեմ 1982-3 թվականներին Միացյալ Նահանգների դատարանը որոշեց, որ դրոշի այրումը քաղաքական պայքարի արտահայտության ձև է եւ որևէ մեկը չի կարող այն ուրեմն կասեցնել։ Միեդին, չգիտեմ ներողություն չեմ հիշում ով այդ հարցը բարձրացրեց, Միեդի գնահատականում կա 10 զոհերի ոչ բավարար ջանքով բացահայտելու փաստը եւ քաղաքական մեծամասնություն 8 եւ ավելի տարիներ դուք եք իշխանության մեջ եւ այո, ես էլ եմ հորդորում բավական ջանքեր գործադրել անմեղ զոհերի մահվան պատճառները բացահայտելու եւ ես ցավում եմ մեկ անգամ եւս այն բանի համար, որ մենք ունեցել ենք 10 զոհ։ Ուրեմն գերիների խնդիրը, Տիկին Բաղդասարյանը ասաց, որ սա շատ զգացական հարց է, այո, զգացական հարց է, կենցաղում թերևս զգացական հարց, բայց քաղաքականության մեջ չկան զգացական հարցեր եւ չի կարելի զգացականության դաշտում փորձել մեզ լռեցնել եւ մենք իրավունք ունենք այդ հարցերը բարձրաձայնելու, որովհետեւ սա զգացական է թե ընտանիքների, թե ողջ ժողովրդի եւ նաեւ ուրեմն քաղաքական ուժերի համար եւ ես այո գտնում եմ այն շարունակում եմ մնալ այն կարծիքի, որ Բաքվում բռնադատվող, կեղեքվող հայ ռազմաքաղաքական ղեկավարության, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության եւ մյուսների մյուս պահվող անձանց վերադարձի հարցով ջանքերը բավարար չեն։ Ես չեմ տեսնում եւ չեմ ուզում երկար խոսել, որտեղ ուզում եմ ժամանակը ավելի արդյունավետ օգտագործել։ Ընտանեկան բռնությունը, որը մեր հասարակության մեջ կարևորագույն այսպես բացասական խնդիրներից է, մշտապես եղել է մեր քաղաքական ուժի եւ նաեւ իմ այսպես գործունեության քաղաքական առաջնահերթությունների թիրախում եւ ասեմ, որ սա մեզ համար այս թեման առանձնապես նորություն չի, շարունակելու ենք այդ ուղղությամբ աշխատանքները։ Բնականաբար ատելության խոսքեր ենք լինելու անհանդուրժողական կրթության հասանելիության եւ ես կրթական համակարգի քաղաքականացվածության մասին այստեղ խոսեցի եւ մոտավորապես վերջին տարիներին հաշվել եմ մոտավորապես 50 դասախոսներ կրթական ոլորտից քաղաքական դրդապատճառներով հայտնվել են դրսում։ Ես կարծես թե փորձեցի այն բոլոր հարցերը, որոնք հնչել էին եւ ելույթների մեծ մասը չէր վերաբերում նյութին, կարծես թե պատասխանեցի եւ ուզում եմ ավարտելով ասել, որ անկախ այն հանգամանքից ես կընտրվեմ թե ոչ, բայց նպատակադրումը շարունակում է մնալ նույնը, լրջագույն ներդրում ունենալ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության գործում, երկիրը դարձնել ավելի կայուն, առաջանցիկ, տենսունակ երկիր, ուր պաշտպանված են բոլորի իրավունքները եւ երկիր, որը ունակ է պաշտպանել մեր հայրենակիցների օրինական շահերը, ներառյալ միջազգային իրավունքով ապահովված արցախահայության բնական իրավունքները։ Ես ուզում եմ այստեղ ուրեմն ավարտել, շնորհակալություն ասել քննարկման բոլոր մասնակիցներին եւ հաջողություն բոլորիդ։